Հայաստանի կառավարության նիստերը ապրիլից կանցկացվեն դրամփակ։ Կառավարության այսօրվա նիստում արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանի ներկայացրած կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքի նախագծի 10-րդ հոդվածով սահմանվում է, որ կառավարության նիստերը պետք է անցկացվեն դրամփակ։ Սակայն վարչապետի որոշմամբ նիստի մի մասը կարող է անցկացվել դրամբաց։ Ուշագրավ է, որ կառավարության գործունեության թափանցիկության ու լրագրողների աշխատանքի կարևորության մասին մշտապես բարձրաձայնող վարչապետն ու գործադիրի մյուս անդամները նախագծի առնչությունը որևէ առարկություն չներկայացրեցին։ Նկատենք, որ մինչ այժմ կառավարությունում հավատարմագրված լրագրողները նիստերին հետևում են կառավարության մամուլի կենտրոնից մեծ էկրանով, իսկ նիստից հետո հնարավորություն ունեն հարցեր ուղղելու միայն այն նախարարներին, որոնց գործադիրի շենքը լքում են գլխավոր մուտքով։ Արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը պարզաբանեց, նիստերը դրամփակ անցկացնելը հնարավորություն կտա առավել անկեղծ եւ քննադատական հայացք ուղղել կառավարության մյուս անդամների առաջարկներին, ինչպես նաեւ արդյունավետ քննարկում ծավալել։ Մենք բացառություն ենք, որ կառավարության նիստերը դրամբաց են։ Մենք բացառություն ենք, որ կառավարության նիստերին մասնակցում են այդքան շատ այլ անձիկ, ովքեր կառավարության անդամներ չեն անդիսանում, եւ դա բնականաբար այդ երկուսը վերել է իր իմ կարծիքով բացասական հետևանքների, ինչը նորմալ երևույթ չէ։ Նախարարը չհամաձայնեց այն դիտարկման հետ, որ նիստերը դրամփակ անցկացնելը հակասում է ժողովրդավարական երկիր կառուցելու տեսլականին։ Ես կարծում եմ հակառակը սա ժողովրդավարական քայլ նաև։ Դրամփակ նիստ անցկացնելը ժողովրդավարական ինչու։ Երբ հարցերը լուծվում են, որոնք պետք է պահանջում են կառավարության որոշման ընդունում, հնարավորին չափ պետք է կառավարության բոլոր անդամները այդ քննարկմանը ակտիվ մասնակցեն։ Այսօր, երբ հարցերը դուրս են գալիս եւ քննարկվում են կառավարության նիստից դուրս, արդյունքում ստացվում է, որ ոչ բոլոր կառավարության անդամներն են, որ մասնակցում են այդ քննարկումներին։ Այնպես որ մեկ անգամ եւս ուզում եմ իմ կարծիքը արտահայտել, այս մոտեցումը հնարավորություն է տալիս ապահովել ժողովրդավարությունը գործադիր իշխանության ներսում, այսինքն կառավարության յուրաքանչյուր անդամի մասնակցությունը ցանկացած վիճելի հարցի։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը կարծում է, որ նիստերը դրամփակ անցկացնելու որոշումը պայմանավորված է նրանով, որ իշխանությունները որոշել են ավելի փակ աշխատել։ Երբ որ կառավարության նիստի ժամանակ բանավեճ կամ քննարկում է անցկացում, դա ամբողջ հասարակությանը հետաքրող հարց է եւ իշխանությունը պարտավոր է թափանցիկ աշխատել եւ քննարկումները լինեն բաց, որպիսի հասարակությունը կարողանա, եթե դրանք իհարկե պետական գաղտնիք չեն, եւ հասարակությունը իմանա, թե որ անդամը կառավարության եւ առհասարակ կառավարությունը ինչ մոտեցումներ է քննարկում առհասարակ, այն մոտեցումը, որ արդյունավետ ավելի կդառնա դրանից կառավարության աշխատանքը, շատ վիճելի է, մենք դեռ կապրենք, կտեսնենք, թե որքանով արդյունավետ կդառնա, բայց որ հրապարակայնության առումով կառավարության գործնեությունը հետ ընթաց կապրի, դա միանշանակ է։ Ինչ վերաբերում է Դավիթ Հարությունյանի այն հայտարարությանը, որ մի շարք զարգացած երկրներում նիստերն անցկացվում են դրամփակ, Աշոտ Մելիքյանը հակադարձեց. Եթե որևէ զարգացած երկրում դրամփակ են անցկացում կառավարության նիստերը, ապա այնտեղ այլ հնարավորություններ են ստեղծվում լրագրողների համար, որպեսզի իրենք լիարժեք տեղեկություններ ունենան եւ հաղորդեն իրենց լսարանին այն ամենը, ինչ որ հետաքրում է հասարակությանը եւ պետական գաղտնիք չի պարունակում։ Որսա քաղաքական վերնախավի ցանկությունն է, գործողը կլինի թե ապագան կլինի, բայց այսպիսի օրենքի նախագծին հավանություն տալը, այսպիսի դրույթներ պարունակող նախագծին հավանություն տալը, կարծում եմ, որ սա քաղաքական որոշում է եւ քաղաքական վերնախավի որոշումն է։ Հարցի առնչությամբ ուշագրավ բացատրություն տվեց Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ իրավապաշտպան Ավետիկ Իշխանյանը, նկատելով, որ կառավարության նիստերի դրամփակ անցկացնելու հանգամանքը պայմանավորված է ապագա վարչապետի ցանկությամբ, որն ըստ Իշխանյանի լինելու է Սերժ Սարգսյանը։ Մենք պետք է այս ամենի հետ դիտարկենք այսօրվա նախագահ Սերժ Սարգսյանի դիրքորոշումից և այս տեսակետից հաշվի առնենք մի կարևոր հանգամանք, որ Սերժ Սարգսյանը որպես քաղաքական գործիչ հրապարակային գործիչ չի։ Նա հրապարակային մեծ մամուլասուլիսներ չի անում, ցանկացած հանդիպում եւ այլն կամ մեկնաբանվում է հերոստատգերությունների կողմից կամ գրված ելույթն է նա կարդում։ Եվ թերևս նա իր կերպարի մասին շատ է մտածում, որ կառավարության նիստերի ժամանակ
թերևս ինչ որ արտահայտություններ եւ այլ եւ այլն չդառնան հանրության սեփականությունը։ Սա մի կողմից, մյուս կողմից կարծում եմ, որ սա պայմանական ասած շատ դրական է լինելու կառավարության անդամների համար, ապակա կառավարության անդամների համար։ Ինչու է դրական լինելու։ Հաշվի առնենք մի կարևոր հանգամանք, թե ինչպես է այսօրվա նախագահ Սերժ Սարգսյանը տարբեր առիթներով, բազմաթիվ առիթներ եղել, ես մի քանիսը կհիշատակեմ, խոսում իր թիմի պայմանական ասած կառավարության, հանրապետական կուսակցության կամ այլոց հետ։ Հիշենք Տիգրան Սարգսյանի վարչապետության օրոք, երբ որ նա կառավարության նիստի ներկա եղավ եւ շատ խիստ սաստեց բոլոր նախարարներին, այդ թվում նաեւ վարչապետին, նրանց որպես կանոն դույով դիմելով եւ ասելով Տիկո, Սեյրան, Դերո եւ այլն եւ այլն, նվաստացնելով բոլորի առաջ։ Նույնը եղավ Իշխան Զաքարյանի հետ իր գրասենյակում, երբ որ Իշխան, դու գիտես այսպեսին է, թե ինչ է։ Նույնը վերաբերում է նույնիսկ քաղաքապետի երթման արարողությանը, Տարոն, դու գիտես, որ այսպես է, այսպես է։ Սա նրա բնավորությունն է, ցույց տալու համար, թե ով է երկրի տերը եւ նրանք իր ենթականներն են, իր հպատակները։ Եվ այդ հպատակները շատ լավ տանում են դա, իհարկե ներքուստ վիրավորվելով, բայց իրենց դիրքը չկորցնելու համար համակերպելով այդ իրավիճակին, այդ նվաստացմանը։ Այդ մարդիկ ընդհանրապես նվաստանում են, բայց նրանք ունեն իրենց պատկերացրած արժանապատվությունը, հայկական խոսքով ասած թասիբը, եւ հանրության ներկայանում են որպես, այսպես էլի հանրության խոսքով, դուխով տղեկ։ Եվ ասենք կարող են նրանք վիրավորել լրագրողներին, ասելով, որ գլուխդ կպոկեմ, մի դեպքում կարող են ասել, ես քո մեջ ինչ եմ տեսնում եւ այլն եւ այլն, եւ հանկարծ հանրությունը տեսնում է, թե այդ այսպես կոչված դուխով մարդիկ ոնց են նվաստանում իրենց տիրոջ առաջ։ Եվ կարծում եմ այս փակելու որոշումը մեծապես կախված է նաեւ այդ նախարարների իրենց պատկերացրած արժանապատվությունը պահելու համար։ Նկատենք, այսօր գործադիրի կողմից հավանության արժանացած այս նախագիծը միակը չէ, որը թույլ է տալիս շատերին կարծել, որ ապրիլին Սերժ Սարգսյանը, դրժելով նախկինում տված խոստումը, կստանձնի վարչապետի պաշտոնը։